Երգուշապտի 11 դեկտեմբեր 2017-ի Երեգոյան Գիբրոսի նախակահական բալադի մեջ վեհապար հայրապետը Մեծիդանե Գիրիգյոգաթողիկոսության Գիլիգյան իշխանի շքանշանով բարգևադրեց Գիբրոսի հանրապետության նախակահ Նիկոս Անաստասիադիսին։ Բարգևադրում են առաջ հանդիպումը դեղի ունեցավ նորին սրբության և նախակահի միջև ներգայությամբ Գիբրոսի հայոց կաթողիկոսական փոխանորդ Քերաշնոր Խորեն Արքեպիսկոպոս Տողրամաջյանի, Գիբրոսի հայոց pedagan ներգայացուցիչ Վարդգես Մահդեսյանի, ինչպես նաև վեհապար հայրապետի պատվիրակության մաս կազմող ասկային պարերար Հրայր Սարգսյանի և կաթողիկոսարանի տեղեկատվական բաժամունքի վարիչ հոգեշնոր Պետրոս Վարդապետ Մանուելյանի։ Հանդիպման ընթացքին արձարձվեցան Գիբրոսի հայության դիպանանի ու Գիբրոսի հարաբերության, հայ ու գիբրացի ժողովուրդներու բարեկամության և ընդհանրապես միջին արևելքի այժմուգացության առնչված հարցեր։ Աբաբարոն նախակահն ու հայրաբեդը ուղվեցան տեպի նախակահական աբարանքին գիծ գտնվող հանդիսասրահը, ուր խորհրդարանի նախակային Գիբրոսի մոտ զանազան երգիրներու տեսպաններու, երեսփոխաններու, հոգևոր առաջնորդներու և ավելի քան 500 գիբրահայերու ներգայության դեղի ունեցավ հայկական մշակույթի երեգո։ Մշակութային ծերնարգեն առաջ հաջորդապար խոսկարին փոքրամասնության նախարարը, որ հանուն նախակային ողջունեց ներգայությունը վեհապար հայրապետին, պաշտոնական հյուրերուն և Գիբրոսի հայ համայնքին։ Խոսկարավ գիբրահայության ներգայացուցիչ Վարդգես Մահդեսյանը, որի շնորհակալությունը հայտնեց Գիբրոսի ղարավարության շարունակվող նեցուգին հայ համայնքի գրթական և համայնքային ծրագիրներուն։ Վերջապես խոսկարավ նորին Սուրբ Օձություն դերդեր Արամարաչին Կաթողիկոս։ Անիր հոգեգան ուրախությունը հայտնեց, որ անգամ եւս կգտնվի Փառնապաս Արաքյալի կողմէ քրիստոնեության հունդը ծանված Գիբրոսի օրդնյալ հողին վրա։ Վեհապար հայրաբեդը ընդրադարձավ Գիբրոսի կարևոր թերին մերձավոր արևելքի պատմության, հատկապես տնտեսական ու մշակութային բնակավարները ներս։ Նորին սրբությունը նաև ընդրադարձավ հայ ու գիբրացի ժողովուրդներու ու եկեղեցներու սերտ գործակցության, Գիլիգո հայկական թագավորության ժամանակներն սկսյալ, որ այսօր եւս կշարունակվի շրջանային ու միջազգային հարցերու նկատմամբ փորտեգրված միացյալ գեցվածներու մոտեցումներու ճամփով, շեշտեց վեհապար հայրաբեդը։ Անդրադառնալով ներկա աշխարհը մանավանդ միջին արևելքը թիմակրավող խնդիրներուն, նորին սրբությունը ըսավ, թե գմերժենք բռնադիրական միջոցներով ու զենքի ուժով գացություններ բարդարթրելու մոտեցումները, գմերժենք անարդար կրավումներու օրինականացումը, ինչպես թրկական բանակի կողմէ Գիբրոսի կրավումը և Երուսաղեմի հռչակումը որպես Իսրայելի մայրաքաղաք։ Վեհապար հայրաբեդը իր քննադատանքը հայտնեց հայ համայնքի նկատմամբ նախակային ու կառավարության ցուցաբերած հոգածության և որպես իր սիրո ու քննադատանքի արդահայտություն նախակահը բարգևադրեց Գիլիգյան իշխանի շքանշանով։ Շքանշանը ստանալ է ետք խոսկարավ հանրապետության նախակահը և իր չերմ շնորհակալությունը հայտնեց իրանցին նկատմամբ ցուցաբերված սիրույն և հարգանքին համար։ Անիր բարձր քննադատանքը հայտնեց գիբրահայ համայնքի զավակներուն ծանոթ նկատելով բարգեշտ ու աշխատասեր անդամները Գիբրոսի ժողովուրդին, ինչպես նաև վերարավ գիբրահայերուն մասնակցությունը Գիբրոսի հարաճտիմության ու զարգացման աշխատանքներուն։ Արդասանված խոսքերն ետ գիբրահայ քաղուտի մար եկեղեցին ու զանազան գազմագերբությունները ներկայացնող եկչախումբեր ու բարախումբեր, գեղարվեստական Գոգիկ հայդակիրմը ներկայացուցին ներկաներուն, գեղեցկորեն բարձելով մեր մշակութային արժեքները և արժանացան ներկաներուն չերմ քննադատանքին։ Բնականաբար պաշտոնական հովագետական այցելություն չէ, բայց մեզ համար վեհապար հայրապետի այցը միշտ հովագետական է, մեր հայրն է, և այսօր մենք անգամևս գիբրահայությունը իր բոլոր զավակներով և գեղերական դասով հպարտ կսկանք, որ վեհապար հայրապետը մեզ հետ եղավ։ Անշուշտ իր այցելությունը ճիշտ է կարճ ժամանակվա համար էր, բայց մեծապես քննադատվեցավ ոչ միայն հայության կողմէ, այլ ավելի քան 20 երկիրներու տեսպաններեն և հատկապես Եգրիս վսեմաշուկ նախակահ բարոն Նիկոս Անաստասիադի կողմէ, որուն այս գեղեցիկ օրվան առիթով, որ նվիրված էր հայկական մշակույթի, վեհապար հայրապետը պարգևադրեց Մեծիդանեն Գիլիգյոգաթողիկոսության ամենաբարձր շքանշանով Գիլիգյան իշխանի շքանշանով։ Նախակահ իր խոսքի մեջ ընդրադարձավ մեր վեհապարի
կարևորության եւ փոխադարձաբար վեհապարը ինքևս թե նախագահի առանցին հանդիպումին գրասենյակներս եւ թե նաեւ հանրության առջեւ եւ ավելի վերջ արխիեպիսկոպոսարանի մեջ վեհապարը մեծապես շեշտեց կարևորությունը Կիպրոսի որպես երկիր եւ Կիպրոսի ստանցնելի կարևոր թերի մասին հատկապես միջին արևելքի ժողովուրդներու իրար հասկացողության եւ ժողովուրդներու իրարու հետ խաղաղությամբ ապրելու լանանոնք քրիստոնյա գամ այլաս գամ իսլամ ժողովուրդներ շարունակաբար անշուշտ գուզեմ նաեւ երախտագիտությունը հայտնել մեր pedagan ներկայացին բարոն Վարդգես Մահդեսյանին եւ երեսփոխանական ժողովի բոլոր անդամներուն իր ադենաբեդով մեր վարչական գազմի ադենաբեդին անդամներուն եւ հատկապես մեր ժողովրդին իրենց ցուցաբերած այս միասնական եւ սիրո ներկայության համար այս բոլորին վրա ուզեմ ուրախությամբ հայտնել նաեւ թե հագարակ ժամի սղության եւ շատ այսպես համանապակ ժամվա մեջ մեր արքեպիսկոպոսի հունաց արքեպիսկոպոսի ընդունումը վեհապար հայրապետին անպայման ուզեց տեսնել վեհապար հայրապետը եւ վեհապար հայրապետնալ ընտարաչելով ներկա եղավ արքեպիսկոպոսարանի մեջ Եվ հոն գուզեմ արժևորել այս մեկը որպես երկու հոգևոր եղբայրներ իրենց խոսակցությունը եւ մանավանդ իրենց հերանգարը ինչ կվերաբերի Կիպրոսի հարցին, ինչ կվերաբերի բռնակրաված մեր հողերուն, մեր բանկերուն, մեր եկեղեցներուն եւ մանավանդ ինչ կվերաբերի մարդկային իրավունքներուն թե նախագահին հետ թե ուին արքեպիսկոպոսին հետ վեհապար հոր հանդիպումները տեղի ունեցան չափազանց չերմ մտնոլորտի մեջ այս իրիգուն ամփոփացավ հայոց նվիրված ծերնարգը կազմակերպված նախագահական բալադի կողմը շատ հաջող ծերնարգ մներ եւ ծերնարգին մասնավոր փայլք մտավ վեհապար հայրապետի ներկայությունը ինչպես միշտ ասացեմ Կիպրոսի կառավարությունը շատ բարիացակամ կառավարություն մնե հայ փոքրամասնության հանդեմ հանդեպ եւ գոհոքա մեր փոլոր պետքերուն լա թպրոցին լա եկեղեցին եւ փոլոր այլ ծախսերուն շատ կարեւոր երեգո մներ այսօր Կիպրահայության համար որովհետեւ միշտ որ նախագահ մը երկրի փոքրամասնության համայնքի մը համար նախագահական բալադեն ներս կգազմագերպե հադուկ երեգույթ հադուկ փայլ տվավ այս երեգոյին մեծիդանը գիլիկյո կաթողիկոս Արամ առաջին կաթողիկոսի ներկայությունը որ հանցնարավ այս հոգնությունը ուրեմն գեսորեն վերջաբանել Կիպրոս եւ Իրիգունը վերաթարնալ Բեյրութ Նախագահական աբարանքեն վեհապար հայրաբեդ ուղեցավ Բադերյարքարան ուր չերմորեն ընդունվեցավ Կիպրոսի ուղապար եկեղեցու հոգևոր բեդ Քրիսոստոմոս 2-րդ արքեպիսկոպոսին գողմե Հանդիպումին ներգայեն Կիպրոսի հայոց կաթողիկոսական փոխանորդը, pedagan ներգայացուցիչը, հայրաբեդին ընկերացող բադվիրագությունը, ինչպես նաև Կիպրոսի թեմի ասկային վարչության եւ երեսփոխանական ժողովի ադենաբետները, շուրջ գեշամ դեված հանդիպման ընթացքին լուսարցակի դագարնվեցան Երուսաղեմի հարցը եւ ուղափար եկեղեցիներու հարաբերությունները ավելի զարգացնելու գարելիությունները։ Հայտնենք, որ երեգոյան ժամը 6-ին հադու գոթանավով նորին սրբությունը ժամանած էր Կիպրոս եւ նույն գիշերը ժամը 11-ին վերադարձավ Անտիլիասի մայրավանք։